Բացառված է։ Բացառված է Արցախի ինտեգրումը Ադրբեջանին։ Արցախը շարունակելու է իր պայքարը։ Արցախը պայքարում է ինքնորոշման համար։ Պաշտոնական Ստեփանակերտի անփոփոխ դիրքորոշումը արցախցի պաշտոնյաները հաստատում են Արցախ շրջափակման 100 օր տեսակամրջի ժամանակ։ Նորից կրկնում են. Հակառակ Բաքվի պնդումների երկու կողմերի ներկայացուցիչները ինտեգրման հարցեր չեն քննարկել մարտի սկզբին հանդիպման ժամանակ։ Ադրբեջանի կողմից առաջ քաշվող այդ թեզը երբեք իրողություն եւ իրականություն չի եղել 20-րդ դարից սկսած։ Արցախի պետական նախարարը հատուկ է շեշտում 20-րդ դարը։ Գուրգեն Ներսիսյանի խոսքով Արցախցիներն ու Արցախում ապրող ադրբեջանցիները երբեք էլ հաշտ չեն ապրել, որովհետև արցախցիների նկատմամբ ադրբեջանական ագրեսիան 30-40 տարի առաջ էլ Բաքվի ցեղասպան քաղաքականության մասն է եղել։ Արցախահայերը եւ ադրբեջանցիները ապրել են որոշակի ժամանակահատված, բայց նրանք երբեք միմյանց ինտեգրված չեն եղել, որովհետև այդ ամբողջ ժամանակահատվածում Արցախի արցախահայերի նկատմամբ Ադրբեջանի կողմից ազգային պատկանելությամբ պայմանավորված եւ այդ հողի վրա տեղի են ունեցել բազմաթիվ հանցագործություններ, սկսած կյանքի ու առողջության դեմ ուղված, սկսած սեփականության դեմ ուղված։ Բայց ինչպես է Արցախը միայնակ պայքարելու ինքնորոշման համար։ Լրագրողները նկատում են, որ բացի Արցախից որևէ այլ պետություն չի խոսում այդ մասին, անգամ Հայաստանը։ Հարցինի պատասխան Ստեփանակերտը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներ, 30 տարի Արցախյան հիմնահարցի բանակցություններին մասնակցած Ռուսաստանին, Միացյալ Նահանգներին ու Ֆրանսիային հիշեցնում է իրենց պարտավորությունները։ Մեր համոզմամբ նրանք մինչ օրս պարտավորություն էին կրում ստեղծված իրավիճակի համար։ Եվ 44 օրյա պատերազմի հետևանքների մասով ամեն մեկը այս երկրներից ունի իր պատասխանատվության բաժինը։ Մինսկի խմբի միջնորդներից Ռուսաստանի արտգործնախարարը այս շաբաթ Արցախահայերի իրավունքներից խոսեց, Դոնբասի, Կոսովոյի օրինակները առաջ քաշեց։ Ստեփանակերտը ինչ է մտածում այդ մասին։ Արցախի անկախության ճանաչման հիմքերը շատ ավելի ամուր են, քան ինչպես օրինակ դե Կոսովոյի դեպքում, թե մյուս նման օրինակներում։ Միջազգային դերակատարները բազմաթիվ կարող են տարբեր մոտեցումներ եւ առաջարկներ ունենալ, ի վերջո խոշոր դերակատարները փորձում են տարածաշրջանում խաղաղություն հաստատել եւ հարցի լուծման ինչ-որ առաջարկներ կամ մոտեցումներ կամ տեսակետներ են արտահայտում, բայց մենք պետք է մշտապես հիմնվենք, խարսվենք մեր ունեցած դիրքորոշման եւ կարծիքի ու մոտեցման վրա եւ փորձենք մեր հետագա բոլոր քայլերը կառուցել մեր շահը գիտակցելով։ Հակամարտությունը ռազմական լուծում չունի։ Արցախի պաշտոնյաները հիշեցնում են միջնորդ երկրներից բազմիցս արված հայտարարությունը, նկատում են Բախումը բացառելու համար նախ պետք է զսպել Բաքվի ծավալապաշտությունը։ Թերեզա Կադայևչյան, Հայլուշ։